Մի քանի հարցի փոսում կանադառնալ, ընթացքում պայմանավորվում, որ հարցեր կտա, հարցերը պատասխանեմ։ Չեմ հարցի ոչ, չեմ հարցի կանադառնալ, ավելի մանրամասն կպատասխանեմ։ Խնդրի բովանդակությունն այնպիսին է, որ հիմա պիտի փորձեմ այնքան ճիշտ օգտագործել բառերը, այլ ավելի չհեղեղելու կամ սադրելու, որից է մի խնդիր։ Խնդիրն անում է, որ ուղղորդված և կազմակերպված է, և ուղղորդված ու կազմակերպվածը ձեզ ավելի լավ հայտնի են, ով են և ովքեր են։ Ես նախորդ, որ ասում էին պիտի անեն, չգիտեմ, դիմեցին քաղաքապետարան, շատ հանգիստ, նորմալ, մեկ օրով էին դիմել, նախորդ հայտարությունն արեցի, որ եթե անեն, հաջորդ օրը նաև մենք կանենք, որտեվ մի քիչ օրենսդրական ինձ համար հետաքրքիր էր, որ նայում է օրենքով, նոր արդենք իմ օրենսդրքով, օրենքով ներողություն, դրական ինքնակառավարման մասին օրենքով, առաջ եթե ժամանակին ավականին իրավունք ուներ անվստահություն հայտնելու, նոր դրական ինքնակառավարման մասին օրենքով նման բան գործություն չուներ։ Իսկ ստեղ նոր է, բարի գալուս ես։ Մի խոսքով, խնդիրը կարանում է նրանում, որ մենք ունենք խնդիր, որ պիտի ամեն ինչ ավի օրենքի տարում։ Ես փորձում էի հասկանալ տարբերակները և հասկացա, որ մենք նաև Եվրոպական խարտիայի հետ կապված, այսինքն համապատասխանեցրած, ուղիղ մանդատով ընտրված, մենք ունենք այլ հարթություն, մի հարթությունը, որտեղ Երևան, Գյումրի, Վանաձոր և մի հարթություն այլ համայնքներ։ Մեր քաղաքը այլ համայնքների, Երևանը անուղղակի ընտրության, այսինքն ավականին ընտրվելով ընտրում է քաղաքապետի, մեր մոտ քաղաքապետը կամ համայնքի ղեկավարը, որ ավելի ճիշտ կլինի, ընտրում է ուղիղ մանդատով և կարծում եմ մեր երկրում միակ մնացած ուղիղ մանդատով ընտրվել, որ կարող են, դա համայնքի ղեկավարն ունի բացառությունը Երևանի, Վանաձորի և Գյումրի։ Այսինքն մենք առաջ եթե ունենք ինստիտուտ նախագահ ուղիղ մանդատով ընտրվելու, ես գոյություն չունի։ Մնացել է միայն, այսինքն ուժեղացվել է ուղիղ մանդատի կարգավիճը։ Հիմա ստեղ այս խնդրի նրադառնալու հետ կապված, հրահրելով, սադրելով, մի խոսքով, դիմելով և մենք սպասեցինք դիմեցին, որ հաջորդ օրը արդեն իմ կողմնակից դեր պիտի դիմեն, ես կարծում եմ, ոչ մի բան չունեմ, այսինքն սա նաև խնդիր է վստահության քվել ապացուցելու, գործ քաղաքապետը ունի վստահության քվել, թե չէ։ Չէ, որ կան կատարված աշխատանքներ իրենց թերություններով, իրենց սխալներով, իրենց լավ և վատ կողմերով, բազմատիվ տարիներով իմ օպոնենտները հնչեցրել են մեղադրանքներ, որոնք խաստացի լիազորությունների շրջանակում չեն։ Հարգին լրագրողներ, նաև երբեմն ձեզից եմ խնդրում, որ նաև փորձեք մեղադրանքը հնչեցնելուց, նաև հարցեր ուղղել քաղաքապետարանին, որտեղ ուղիղ կպատասխանեն, որտեղ մեղադրանքները հնչում հիվանդանոցի հետ կապված, դպրոցների հետ կապված, սոցիալական ծառայությունների հետ կապված, կամ պետական այլ ծառայությունների, որպես տվյալ դեպքում մեր համայնքը կամ որպես քաղաքապետ, նման լիազորություն չունեն։ Չունեն լիազորություն ասֆալտապատելու շրջակա գյուղեր և մեղադրանքները մենք հնչում են։ Չգիտեմ, նախ երկու տեսանկյունից նայենք, շատ կարա մեր հարակից գյուղերի ժողովուրդ, իրեն համարում ես մեզ դիստանով, ընդհանրապես հայ ժողովուրդ է, եթե քրիստոնյա է և չի կարող այլ կարծիք ունել, բոլորն են ես մեզ դիստի, բայց եկեք մենք դեռ օրենքի տեսանկյունից նայենք։ Ես մեզ դի քաղաքապետ ընտրում են ես մեզ դում 6 ամիս բնակություն առնվազն ունեցող, ընտրելու և ընտրվելու իրավունք ունեցող քաղաքացիներ, այսինքն անգամ ժամանակավոր գրանցման պարագայում, որից է միտեղից որ եկել, մարդը ստանում է ընտրելու իրավունք, ընտրվելու իրավունք է հիմնական գրանցման ֆիստոնը։ Խնդիրը մենք չեն վիճարկելու, որ Էշմիածինը բոլորն, ոչ, սա սխալ հարցություն է տանում, կամ տարանջատելու, որ Էշմիածինը միայն Էշմիածինն է լինում, չէ, համայն հոգևոր կենտրոն է, համայն հարցն է, բայց օրենքի տեսանկյունից մենք ունենք մի խնդիր, որ Էշմիածինի համայնքի ղեկավարը ընտրում է Էշմիածինին, որը որ առնվազն 6 ամիս գրանցված է մեր քաղաքում։ Ձո, մեր ժամանակից մեղադրանք է հնչում, չգիտեմ։
չունալու, հա, չգիտեմ, մեկ այլ գյուղից խաթում ախից։ Բերեք հասկանանք, էլի սա քաղ սովետ չի, կամ շատ սովետ չէ։ Չկան 96 թվականից ամենտերեն որը իրավաճիճնա չի, ոչ քաղ սովետի, ոչ շատ սովետի, ոչ մի իրավասություն լիազորություն չունեմ ես, կառավարելու որից մի գյուղապետի, որից մի, չգիտեմ, սա չկա նման լիազորություն, այսինքն ես չեմ կարա կառավարեմ կամ կարգուտի, ասենք այսինչ մեկ այլ համայնքում կարգուտ տեղացի համար, ես մեզ դի քաղաքապետի պիտի պատասխան տա։ Ես ուշադի հետևում եմ մեղադրանքը։ Ուզում եմ հասկանամ, լավ, որտեղ, ասինքն, այդ լիազորություն ես ունեի։ Դա նախին գործընկերս, համայնքի ղեկավար։ Երեք տարի համայնքի ղեկավար ես եղել։ Խնդրանք ես ասում։ Ինչքանով է ճիշտ։ Գործերն արվել են, օրինակ, մեր փողոցում ջուրը հոսում։ Ժողովուրդ, Վիոլա ջուրը, քաղաքապետարանը, Վիվասելը, Արմենթելը, հասկանանք էլի։ Էլեկտրոցանցը ինչ կապ ունի Էշմիածնի քաղաքապետի հետ։ Ինչ կարանի քաղաքապետը, ժողովրդի խնդրանքով դիմի, բանակցի, լուծումներ գտնի։ Մեր Զվարթնոց թաղամասում մեկ տարի առաջ խնդիր էր կոնկրետ ջրի, ինչ արեց քաղաքապետը։ Վիոլա ջրի հետ բանակցի, ժողովուրդը փակել էր ճանապարհը։ Ինչ էր կատարվում, բացատրությունը Վիոլա ջուրը տվեց։ Բանակցեցին մարդիկ 7 օրվա մեջ 7 կիլոմետր նոր ջրայգի լիազորությունների մեջ էլ չէ, չգիտեմ։ Խնդիրը քաղաքապետի բանակցել, ժողովրդի ձայնը բարձրացնել, այո, ունեմ նման լիազորություն։ Եթե նախկինում տեղական ինքնակառավարման օրենքի ինստուլ էր տալի ցանկացած հարցով իմ բնակիչների համար անգամ պաշտպանելու դատարանում, բայց այս լիազորությունը չունեմ։ Նոր տեղական ինքնակառավարման մասին օրենքով։ Կան օրենքի թերություններ, այո, կան, բայց ժողովուրդ, ես փոխել օրենքը իմ առնին եմ, որ ես օրենքները փոխեմ։ Մենք այդ կազմս, որ առաջանում է, շատ-շատ են խնդիրները, բայց փորձենք նախ հասկանալ հրաժարականի մասով։ Ինչ է կոչս, վերջը, մեր ադրանքների մեծ մասը հնչում են իրականում լիազորություններիցս դուս բխող խնդիրների մասին։ Հիվանդանոցը լավը չէ, դպրոցը նորոգված չէ, կամ անգամ մեր ադրանքներն հնչում չնորոգված, կամ անգամ իրենց աշխներով տեսած նորոգված մանկապարտեզի վրա։ Դա ժողովուրդ նորմալ է, որ Երևանի բնակիչը չի տեսնում, որ ինչպես մանկապարտեզը նորոգվում։ Կամ վաճառվել է 16 մանկապարտեզի սկուտն է գտողել, 7-ը, որ մենք են դատարանով հետ են վերադարձրել։ Ինձ պետք պատասխան լինի նախկին քոլեգա։ Չգիտեմ, էլի ասենք, սա ճիշտ չի էլի, ասենք սրել, ես հիմա փորձեմ հակառակ մեղադրանքներ հնչեցնել, կստացվի, որ ես եմ սատրում, փորձեմ նաև ես ստացվել մեղադրանքներին, ինչ եմ առաջարկում։ Մեր քաղաքում արդեն երկար տարիներ է տեղադրած հաշտության նստարան։ Պարոն Արտուր Թումանյան, պարոն Հակոբ Հակոբյան, պարոն Աբգարյան, Ստեփան Աբգարյան, դուք Էշմիածնացի եք։ Խնդրեմ, եկեք հաշտության, սա հոգևոր կենտրոնն է, չի կարելի թույլ տալ սրել, սադրել, հարցնել մարդի մեկին։ Չի կարելի երկու կողմից, այսինքն երկու կողմներ ժողովուրդը հասկացան, նույն քաղաքապետ ընտրվելուց ինձ չի ընտրել 3000 մարդ, ընտրել է 12000 մարդ։ Այս մարդիկ չեն ընդունում ինձ 3000 մարդ, դա նորմալ է։ Բայց երբ մարդիկ դիմել են իրենց հարցերը լուծել են, այո, ճանաչում եմ ով ինչի ընտրել, այո, մեծ մասին ճանաչում եմ։ Այդ մարդը ասում է ինչի ընտրել, բայց այդ մարդը տեղեկանքը տալիս են ժամանակին։ Եվ անկախ իր կարծիք հայտնելու, սիրում է թե չի սիրում, համայնքի ղեկավարի համար սա չպետք լինի սիրելը կածելու քույրը։ Կամ իր երեխան զրկվի, չգիտեմ, մեղադրում են մանկապարտեզ շնորհվելու կամ մեկ այլ։ Ժողովուրդ, ժամանակին, որ եկել եմ քաղաքապետ, 500 երեխան են կարող քաղաքապետ դառնալ սպասել։ Այսօր 1214, ավելացել են խմբեր, այո, ավելացել են։ Նոր աշխատատեղեր են բացվել, այո։ Բայց սա քայլ-քայլ մոտեցած աշխատանքներ են։ Մեղադրանքներն ինչու 20 տարվա, ժողովուրդ, 2008 թվականին կար ասենք, հայրս փոխնախարար չէր։ Ճիշտ է։ Պարոն Հակոբյան, ձեզ սատարում էր գործող իշխանություն, հայտարություն արեց, կոալիցիա, պարտավար, հանրապետական, օրինաց երկիր, սատարեցին ձեզ։ Հաղթեց ժողովուրդը, ոչ թե ես։ Դուք հայտարություն արեցիք, որ պատրաստ եք հաղթելու դեպքում ձեռքը սեղմելու, սպասում եմ, այսօր այդ օրն է, ոգևոր կենտրոնն է, եկեք ձեռք սեղմելու, ունեն իմ
ինֆորմացիա դիմել եք, չգիտեմ, ստուգումներ եք, այսինքն եթե գիտեք օրենքով ձևնի, շուտ դիմել եք, սպասի։ Ասում եք, վստահում են կառավարությանը, վստահության կառավարությունը, ժողովրդի քվեով կառավարությունը, ի խնդրը դիմել եք, ստուգումներ անելու, գնես խաներ, պատասխան կտան, բայց լավ հիշեք, ինչքան ես ինձ խաների համար եմ պատասխան տալու, այնքան էլ դուք։ Ժողովրդի բառապես սա մի գյուլանի ֆուտբոլ չի։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, որտեղ դավրոներ գործուն չունեն, մի դավրոկ, սա ժողովրդի քվեն է, եւ վերջ։ Ուրիշ դավրոկություն չունի։